ինձ մի ռոպե անգամ չեմ պատկերացնում, որ ես երաժշտության մեջ չեմ։ Կապ չունի, դաս եմ տալիս, կապ չունի, զիրորություն եմ անում, կապ չունի, լսում եմ, այն ամենա ծանր փորձերից հետո էլ, մի երկու ժամ հետո հաճույքով կուզեմ, որ երաժշտություն լսեմ։ Ծնողներս երկուսն էլ դասատուններ էին, և այդ ժամանակ հայրս աշխատում էր Ներսեսյան դպրոց ավարտած, նրան ուղարկել էին, գործուղել էին, որպեսզի նա դասավանդի Ստեփանավանում, նու մայրս էլ տեղացի էր, Ստեփանավանցի էր, և ես ուրեմն ծնվել եմ Ստեփանավանում։ Իմ առաջին երաժշտական, այսպես ասած, հուզմունքը, որը ինձ ստիպեց երաժիշտ դառնալ, որը ազդեցություն ունեցավ իմ ամբողջ կյանքի վրա, դա Ստեփանավանի փողային նվագախումբն էր, որը ղեկավարում էր աշխարհահռչակ շեփորահար Ցոլակ Վարդազարյանը, մեր Մարտին Վարդազարյանի հայրը։ Ուրեմն ես խելագարվում էի, երբ որ նվագախումբը նվագում էր, և ուրեմն իմ մինչև վերջի վայրկյանը, քանի ես շնչում եմ, առաջի ամենափայլուն ուրեմն երաժշտական ընկալումն էր, որ ես ունեցա։ Հետագա արդեն Երևանում եմ մեծացել, դպրոց եմ գնացել, տասնամյակն եմ երաժշտական ավարտել, մեր կոնսերվատորիան եմ գնացել սովորելու, և արդեն կոչում ունեի, համբավ ունեի որպես դիրիժոր, բայց հարկ համարեցի աշխարհահռչակ դասատու Իգոր Մարկևիչի մոտ նույնպես կես տարի Մոսկվայում վերապատրաստվել։ Երրորդ, չորրորդ դասարանի աշակերտ էի, այն տարիներին մեր մոտ շատ ընդունված էր, ամենալավագույն մենեջքիչները գալիս էին, ամենալավագույն սոլիստ կատարողներ էին գալիս, հատկապես ջութակի համար ասեմ, որ Դավիթ Օստրախը հաճախ գալիս էր։ Երկրորդը մեր հայ տաղանդավարագույն երաժիշտ ջութակահար Ավետ Գաբրելյանը, նրանց լսելով ես, քանի որ երաժշտության մեջ էին զգում, ես չէի կարող չհրապուրվել և չուզենալ նվագել ջութակ։ Եվ իհարկե տասնամյակում իմ մոտ ես սովորում էի լավագույն պրոֆեսոր Դիմիտրի Լեկկերի դասարանում։ Ես զգում էի, որ ես վատ չեմ նվագում, հինգերեն միշտ դնում, բայց ես զգում էի, որ ինձնից լավ Ազատ Ալիևն է նվագում, ինձնից լավ Հակոբ ուրեմն Վարդանյանն է նվագում, Յաշայինք ասում, ինձնից լավ վերջապես Զոյան է նվագում, մեր Պետրոսյան, բայց ես սիրում եմ երաժշտությունը, չեմ կարող թողնեմ։ Ունեինք շատ լավ մասնագետ, Ռոբերտ Աթայան, նրա մոտ ես սկսեցի կոմպոզիցիայով զբաղվել, ավելի ուշ Տեր Մարտիրոսյանի մոտ զբաղվեցի Տիգրան կոմպոզիցիայով, բայց նրանք երկուսը ինձ շատ մեծ խորհուրդ տվեցին, ասին գնա դու մեր Կաստանտին Սալամանովիչ Սարաջևի մոտ, քեզ թող մի հատ քննի, և ասա, որ ուզում ես դիրիժոր, ասի միթե ես կարող եմ այդ բարդ բանը, և ուրեմն վերջի դասարանում են ժամանակ տասնամյակ էր, տասնմեկամյակ չէր, ես կրևն օրեր վերջացե, իմ ուրեմն հորեղբայրս ձերքիցս բռնեց ու տարավ Սարաջևի դասարանը, ասեց մի հատ սրան նայեք, և Սարաջևը ինձ մի ժամ քննելուց հետո ասեց, որ կպարապես, կգաս, քեզ քննություն կլինի և կարծում եմ, որ կընդունվես։ Ես էլ պարապեցի, դաշնամուր սկսեցի պարապել, Շոպեն, ես ինչ գիտեմ, ուրիշ բաներ, Ծորյա, եւ այլ, այն ինչ որ անհրաժեշտ է դիրիժորին։ Եվ երբ որ եկա ու նայում եմ քննություն տվողները, որոնք քննություն պետք է տան, այդ ցուցակում ես չկամ։ Դեկանին եմ մոտենում, ասում եմ, չկա իմ անունը, այդ ասում եմ, դու գրագետ տղա ես, ստեղ որ չկա, այն մյուսը կարդա։ Այն մյուսը կարդացին, դեղ ընդունվածների ազգանուններ։ Հիմա եթե լիներ, կարող ասեին կոռուպցիա է, և Սարաջևի վրա չգիտեմ ինչ
կազմեին։ Իսկ ինքը արդեն հրամանը տվել էր, որ ես ընդունված եմ ձեր ժողովրդական դասարան։ Ու այդտեղից սկսեց իմ 5 տարվա ես կասեի երջանիկ ուսումս, որովհետև Սարաջևի պես մեծություն էր ինձ այդ պարապում, Բուդաժանի պես մեծություն էր ինձ այդ պարտիտուրայի ընթերցում անցնում, վերջապես Մանուչյանի պես մեծություն էր նվագախմբում, ես որպես ալտ առաջի պուլտ նվագում էի Միխայել Մասեիչ Մանուչյանի հետ։ Եթե դու մի գործիքի վրա կարողանում ես քեզ արտահայտել եւ շատ լավ արտահայտել, դա շատ լավ է, բայց եթե դու նվագախմբի հետ ես քեզ կարողանում արտահայտել, այդտեղ ավելի բազմազան է հետաքրքրությունները, բոլոր երաժիշտների մոտ այդ ցանկությունը լինում է։ Այսպես որ նայում եք եղած դիրիժորներին, բոլորը նախկինում կամ ջութակահար են, կամ ֆլեյտիստ են, կամ դաշնակահար են, կամ ինչ որ մի գործիքի վրա նվագած անձնավորություն է, որը հետագայում իրեն դրսևորել է դիրիժորության մեջ։ Այս ձևի ես սովորել եմ, ավարտել եմ, որից հետո ուղարկեցին ինձ կես տարվա, ուրեմն բարձրագույն ստաժի, որը Կոստանտին Կոստանտինովիչ Իվանովը Սովետ Միության օրկեստր, գոսարկեստր SSR դրա ղեկավարներ, գլխավոր դիրիժորներ եւ մեր Սարաջևի մոտ ավարտած Մոսկվայի կոնսերվատորիի դիրիժորներ, որից հետո ինչ էստեղից եւ մինիստրությունից եւ առանձին մարտիկ ասացին, որ օպերայում կոնկուրս է լինում, շատ են ուզում, որ ես նույնպես մասնակցեմ։ Ես եկա եւ մասնակցեցի այդ կոնկուրսին եւ Թավրիզյանը ինձ ընտրեց որպես դիրիժոր։ Օպերային թատրոնում, երբ որ ես սկսեցի աշխատել, օպերան իր ամենալավ, այսպես կարելի է ասել, աստղային ժամերն էր ապրում, որովհետև Թավրիզյանի պես հզոր երաժիշտ էր պուլտին կանգնած, Բուդաղյանն էր գալիս, ունեինք Սուրեն Չարեկյան փայլուն դիրիժոր։ Այս համաստեղության մեջ ես էլ 23 տարեկան, 24 տարեկան տղա էի, սկսեցի ինքնուրույն ներկայացումներ բեմադրել, դա արդեն 53 թիվներ, ուրեմն հունվարյան արձակուրդներին թատրոնը վաճառում էր ներկայացումները դպրոցներին, եւ ուրեմն մեր բալետային դիրիժորը Շիկանյանը հիմնադրել էր այդ օրը, իսկ վաճառված ներկայացում կար դոկտոր Այբոլիտ, բժշկայի Բոլիտը, որը չէր կարելի որ չգնար։ Հիմա այդ հայտնի դիրիժորները պարզ է, չգիտեին այդ բալետը, դրա համար դիրեկտորը ինձ հրավիրեց, թե Յուրիկ, դու պետք է ղեկավարես։ Թավրիզյանը սարսափելի բարկացավ, բա այս երիտասարդը ոնց կարելի է այսպես հիմար գործողության մեջ գցում եք իրան, բոլորովին ոչ մի բան չգիտի, ինչպես կարող է կանի։ Ուրեմն բարձրացա բալետային դահլիճ, Զարե Մուրադյան բալետմեստրը կար, որ ղեկավարում էր, ռուսերեն ասաց «պրատրիցի ваши ուշի», «շաս զապուլտը մուզից ստայաց մալչիկ», «իկակ պրադիրիժերը իտտակի ստանցույցի»։ Ուրեմն այդ ինձ արդեն հույսներ շնչեց, որ էլ չեն ասի մի քիչ արագ, մի քիչ դանդաղ, մի քիչ ցած, մի դու պարտիտուրան էլ, իսկ Թավրիզյանն ասաց «յուրիչկա, ուրեմն հենց որ սալվես, հիշի, ցած շարժում կանես մեկի մեջ, օրկեստրը քեզ շատ ասերում կնվագեն, չվախենաս»։ Ուրեմն այդ երկու պատգամները խեղդողին վերջին կանգնեցի եւ այդ դրանով իմ գործունեությունը սկսվեց թատրոնում, բայց իմ իհարկե առաջի իսկական լուրջ ներկայացումը ինքը Իոլանտան էր ղեկավարում, Թավրիզյանը, երկրորդ ներկայացումը Շեհերազադան էր, ես ուրեմն Շեհերազադայով սկսեցի, ինձ թվում է, որ դա ճիշտը, իսկ դա այդ ֆորս մաժոր ինչ որ պատմություն էր։ Հետագայում այդքան ֆորս մաժորներ եղավ, Այդ այդ սկսած, վերջացրած Ալմաստով անընդհատ զանգ էին տալի,
յուրաջան արի, Գուդարյանն այմանդ, ես մեկը չկայն, միսը չկայն, բոլորը ես հարել եմ երկի։ Եվ ուրիշ կերպ չի կարող լինել, դիրիժորը պետք է ամեն ինչ իմանա, ամբողջ ռեպերտուարը, եթե չիմացավ, ուրեմն քանի կոպեկ արժի։ Օպերային թատրոնը դա ուրեմն հիմնականում ստեղծագործական ուրեմն խմբավորումներն են, ստեղծագործական խումբ սկսվում է երգիչներից, ստեղծագործական խումբ ամբողջ բալետը, ստեղծագործական խումբ երգչախումբը և վերջապես ստեղծագործական խումբ նվագախումբը։ Այդ բոլոր ստեղծագործական խմբերը պետք է ունենան շատ մութ ղեկավարներ, որ նրանք այնպես պատրաստեն ամեն մեկը իրեն խումբը, որ հետո ոչ մի պրոբլեմ չլինի։ Նու դիրիժորները սովորաբար նվագախմբի հետ են աշխատում և երգիչների, մենակատարների, դա դիրիժորն է, Չարեկյանն էր սիրում ասել, պարտիտուրանում մոտ է, ինձ մոտ է, ուրեմն ես այսօրվա Բեթհովենն եմ, ինչ որ ասում եմ պետք է անեք, այս կոպիտմանը, բայց այս զգացմունքն է։ Պարոնյանի թատրոնի իմ աշխատելը վաղուց էր հասունանում, դեռ Լևոնյանը մեզ մոտ գլխավոր ռեժիսոր էր, ես գլխավոր դիրիժոր էի, բայց այդ ծանր տարիներն էր 90-ականների և ուղղակի գործ չկար ու ոչ մի բան չէինք անում, գալից գնում էին ժողովուրդը, գումարներ չկար, գիտեք 90-ական թվականները ինչքան ծանր էր, այդ ժամանակ օպերետային հասարակությունը գնում էր, դեռ այդ հայտնի Կարպ Խանչվակյանը գոյություն ուներ։ Եկան դրանք բոլորը մոտս, թե Յուրի Հայկովիչ, Յուրաջան, եկեք մեզ մոտ, մենք ուզում ենք այս կարգին երաժիշտ, չկար այնտեղ այդ ժամանակ։ Եվ ես գնացի, ինչ որ ռեպերտուար պատրաստեցինք, ինչ որ օպերետ այդպիսի ուրեմն տարբեր կտորներ կլասիկ օպերետներից մի քանի անգամ կատարեցինք եւ այլը, եւ ես Կարպին շատ հարգելով խնդրեցին իրանք իր լավագույն ներկայացումը ձայնագրեցի մինուս, որ ինքը Ամերիկա պետք է գնա եւ այդ մինուսի տակ պետք է երգի։ Այդ գործողություններից հետո խանդի տեսարաններ, ինչեր Տիգրանը, մեծ աղմուկներ, աղաղակներ, չպտի գնաս ընդեղ, կաշտվեց ինձ նորից հետ բերեց, ստեղ պտի մնաս, չպտի գնաս ընդեղ, վերջ։ Եվ ուրեմը մեկ էլ մի 10 տարի առաջ Վազանչյանը մոտեցավ ինձ, թե ուզում եմ Կարինեն բեմադրենք, լավ Կարինե դարձնենք։ Ասի Կարինեի խաթեր կգամ, գնացինք ենտեղ, ուրեմը 26 հոգի նվագախումբ, ասի Երևան 26 հոգով ես չեմ ղեկավարի, 40 հոգի մարդ կնստի, Կարինեն կգնա, մի քանի տարի առաջ որ գնաց, պրեմիա ստացան եւ այլ եւ այլ, բոլոր դեպքերում այդ քանակությամբ ես գեղեցիկ գործեր ընդեղ կատարում եմ, Վարդազարյանի օպերետներ շատ լավ, Արիկ Սատյանի, Արամ Սատյանի երկու օպերետներ շատ լավ, նու Կարինեն է։ Երբ որ ինձ զգում եմ բնական առանց այսպես ձգվելու, շատ դյուրինությամբ ուզում է 1000 հոգի լինի, այդ բոլորին կարողանում ես համախմբել, բայց այս դրությամբ շատ քիչ է երբեք հաջողվում, որ լինես, ուրեմն ստիպած ձգվում ես, ստիպած ճղայնանում ես, մեկնու մեկը սխալվում ա, ինչ-որ մի բան ա լինում և քեզ հունից հանում են, այդ ժամանակ իհարկե լավ չի, երբեմն ես որ ասում են շատ բարի մարդ եմ, ինձ էլ մոտենալ չի կարելի, որ այդ ժամանակ մարդ գազազում ա, ով ուզում ա լինի ուլտին, և ինչ խոսք, ինչքան երիտասարդ են լինում խումբը, այնքան ավելի դյուրին է ղեկավարելը, ինչքան մեծահասակ են լինում նրանց քեզ նովա, ինչպես ասում են անելը, նրանց ոգևորելը, շարժելը, առաջտանելը, ավելի դժվար է, թեպետ նրանք մեծ փորձ ունեն, նրանք կարող աչքերը խփել, սենց իրանց համար նվակեն, 100 անգամ նվակած մանը,
իսկ երիտասարդը աշկերտի չի կարող փակել, ուրեմն բաց է անում։ Ուրա իր հետ շատ հեշտությամբ է։ Դե բանը էլի պետք է կարողանաս իրար այսպես համագործակցել, որ եւ նա լինի լավ, եւ մյուսը լինի լավ ու կարևորը գործը առաջ գնա։ Մի քանի ներկայություններ կան, որոնք ես կուզենայի ղեկավարած լինել։ Դժբախտաբար դրանք չղեկավարեցի։ Հիմնական ափսոսանքը զգում եմ այդ րոպեին։ Ասենք Պուչինի, հանճարեղ կոմպոզիտոր, Տուրանդոտը երազել եմ ամբողջ կյանքում ղեկավարել, մի 5 անգամ փորձեցի, հետո տեսա, որ անընդհատ դուս են գցում։ Չէ, սկզբից Վերդիկ թող գնա, թատրոն առաջ գնա, հետո Պուչինին իր ժամանակ կլինի։ Ու տենց այտենց մի 3-4 ներկայացում շատ ափսոսում եմ, որ չբեմադրեցի, չստացվեց։ Մնացածը այդպես ամեն ինչ լավ է, լավ եմ զգում։ Ես կուզենայի, որ և Գուհար Գասպարյանը, և Տաթևիկը, և Նար Հովանեսյանը լինեին կողքիս, ես ուհարկե հաճույքով ինչ իրանք ցանկանային կբեմադրեի, կղեկավարեի, իսկ ես էլ իմ Տուրանդոտը իրանց հետ կկատարեի, և ինձ թվում է այն ժամանակ գոհ չեմ ասի 100%-ով, բայց հանգիստ կլինեի, վարձատրված կլինեի, որ ինչ որ ուզել եմ եղել է։ Ես աշխատում եմ ինչ որ ունեմ, շնորհքով աշակերտներ, իրանց փոխանցել այդ բոլորը, հաջողվում է։ Սինգապուր ունեմ փայլուն աշակերտ, Սարգսյան Գևորգ, որը արդեն եվրոպաններ է գնում իրեն նվագախմբով։ Փարիզում ունեմ, Գերմանիայում կա, սովորում են։ Ռուսաստանում կան ու կան։ Սկսած բանից, Աբխազիայի ինչա, Սուխումից, գլխավոր դիրիժորը Թերզյան, վերջացրած Մոսկվա, Լենինգրադ, բոլոր մեր աշակերտներն են, իմ աշակերտները, իմ ուրախությունն է, այսօրվա իմ հարստությունն է։ Դժբախտաբար այն ժամանակ չկար այդ, որ ձայնագրեին, նկարեին, շատ ափսոսում եմ Թավրիզյանին, Սարաջևին, իմ ընկերներին եւ ինձ, հնարավոր կլներ կիսատ պրատ այդպես ինչ որ, օրինակ Զվարթնոցում այդ նույն պալյուտան մենք ղեկավարեցինք առաջի անգամ, բաց օթյա, որը նկարեին ինչ ոտ կլներ, չի նկարվել։ Մի շարք օպերաններ ղեկավարել ենք, համաշխարհային երգիչներ են եկել, Կարպիս Զոբյանը ինչքան է հետս Կարմեն երգել, չունենք ոչ մի նկար, Օթելլոյ է երգել հետս, ինչ ասեմ, ափսոսում եմ որոշ բաներ, այդ իմաստով ափսոսում եմ և ուրախանում եմ, որ այսօրվա իմ աշակերտները հնարավորություն ունեն այդ ամեն ինչը ոնց որ հարկավոր է, կարգով, բանով, ամեն ինչը իրատեղին կատարեն, այդ էլ իմ ուրախությունն է։ Այսօր գնում եմ կոնսերվատորիա, մտնում ես առաջի հարկից մինչև դասարան գնալը մի 10 հոգի, վայ մայստրո ջան, եկա փաթաթվեց, ինձ դա է հետաքրքիրը, դրանից լավ բան, ամենալավ բանն է դա, բայց եթե հնարավորություն լիներ, էլի ինչ որ մի բան կուզեի, որովհետև մարդը անմահ ինչ որ ինչից հաճույք է ստանում։ Ես երաժշտությունից եմ հաճույք ստանում, թատրոնից եմ հաճույք ստանում, և երբեմն հաճույք չեմ ստանում, երբ որ մարդիկ սկսում են թանգարանային արվեստը, Չուխաջյանը այս ձևի գրելա, լավ արե, բայց որովհետև Սովետ Միության ժամանակ հոյակապ արշակա բեմադրվել, որը մինչև հիմա գնում է, և ամբողջ աշխարհում գնում է, այդ Չուխաջյանի գրածը, որ տարբեր-տարբեր անհասկանալի պատճառներով ինչ որ հավաքել եք, և հիմա 3 Վագների օպերայի չափը 2 անգամ բեմադրել են և էլ չի գնացել, ինձ թվում է դրանից լավ, այսպես ասած, պատիժ չի կարող լինի, երբ որ թանգարանային ապրանքը դու վերցնում ես ստեղծագործակալ, վերանայում ես և կենթանի այսօրվա տեմպերով կատարում ես, դա է ճիշտը, այսպես գրված է
այդպես գրված ասենք մետրոնոմը 60 այդ որանես երկրորդ տակտի ժողովուրդը կգնա նույն Բեթհովենը որ կատարում են 100 տարի առաջ 200 տարի առաջ ուրիշ տեմպերով էին կատարում հիմա ուրիշ տեմպերով են կատարում ինչքան էլ ասեն որ մենք նայում ենք պարտիտուրային բոլոր դեպքերում դեպի արագացում են գնում այսինքն կյանքից կյանքը չէ որ առաջացնում հետ մնալ պետք չի մարդ պետք է միշտ ձգտի իդեալին Եթե դա չի կատարվում, ուրեմն սխալ է։ Ես միշտ ցկտել եմ, որ լավ լինի։ Պարզ է դա երբեք չես կարող հասնել իդեալին, բայց ինչ որ ոնց որ ասում են, մոտենալ կարելի է։ Եվ բոլոր հաջողված բեմադրությունները, բոլոր հաջողված ներկայացումները, այդ վերհուշը, այսպես ասած, ինչ որ միտեղ սփոփում է կարծում եմ որ իմ աշակերտները իմ ուսանողները կարողանան անել այն ինչ որ ես չեմ հասցրել անել